Տիկին Ջուլհակյան, դատարանը պաստորեն Ռոբերտ Քոչարյանի և մյուսների գործով որոշում է կայացրել 300 կետ մեկ հոդվածի մասով, ինչը պաստորեն ենթադրում է այդ մասով քրեական հետապնդման դադարեցում, գործը կարճվում է, ինչ գնահատական կտաք դուք այս որոշման հետ կապված։ Դե գնահատականը իրականում ոչ այնքան վերաբերում է ընդհանուր իրավասության առաջին ածանի դատանի, որքան նրան, որ դա ըստ էությաններ մեկ այլ հիմնավորում, որ այդ որոշումը իրավաչափ է ոչ այս պայն, չեմ կարող ասել, որովհետև նախ վճռի բովանդակությանն էլ, այդ որոշման բովանդակությանն էլ ծանոթ չեմ, ինչևէ սա այլ պատճառ ունի, իսկ պատճառը սամանդրական դատանի կայացրած որոշումներ, որը օրեր առաջ հասանելի դարձավ մեր հանրության, և սամանդրական դատանը պարզապես վերցրեց և ասեց, որ 300 կետ մեկ հոդվածը, որը որ նախատեսում է սանկցիա Հայաստանի Հանրապետությունում սամանդրական կարգ տապալելու համար, պարզապես այլևս գոյություն չունի, և քանի որ գոյություն չունի այդ հոդվածը, հետևաբար նաև այդ հոդվածի շրջանակներում իրականացվող քրեական բոլոր հետապնդումները ենթակա են կարճման։ Դա է հարցը, այլ հարց է, որ պետք է հասկանա, թե սավանդրական դատարանը ինչ դրդապատճառներից ելնելով է նման որոշում կայացնել, այստեղ է, որ թաքնված է շանգլուխը, և սրա վրա է, որ մենք պետք է կենտրոնանանք։ Երեկվա որոշումը պարզապես հետևանք էր, չնայած գուցե կարող էր և այլ որոշում լիներ, չեմ կարող ասել, բայց դա հետևանք էր, այլ ոչ հենց բուն պատճառ, այս բուն պատճառը սամանական դատարանի որոշումն էր, բավականին արդեն աղմուկ հանած։ Շատերը ասում են, որ դատարանը ծառայում է նախկին իշխանություններին, այսօր Արման Բաբաջանյանն էր, հա, նման ակնարկներ անում, և որ մեղադրում էր ձեր իշխանությանը, որ չկարողացաք այս ընթացքում գնալ վետինգի ճանապարով և այլն, ընդունելի են ձեզ համար այդ մեղադրանքներն, այսպես ասած։ Այս մասին մենք շատ ենք խոսել, խոսել ենք շատ երկար, խոսել ենք շատ հանգամանալից, և սահմանադրությունը, գործող սահմանադրությունը ինչ հնարավորություն, որ ընձեռել է մեր քաղաքական ուժին տարատեսակ գործիքներ կիրառելու դատական առողջացման ուղղությամբ, մենք դա արել ենք, և առ այսօր այս հարցում ես քննադատողները չեն ներկայացրել ոչ թե գաղափար ինքներս էլ կարող ենք ներկայացնել, որ պետք է վետինգ այո, բայց ինչպես դա պետք է իրականացնել գործող սահմանության շրջանակներում, այդպես էլ մեզ չի ասվել, հետեւաբար ես չեմ ուզում իհարկե արդարանան, որովհետև ինձ համար նաև անձնական ողբերգություն է, որ փաստորեն մենք հայտնվել ենք մի իրավիճակում, երբ դատարանները իրենց տրել են արդարադատությունից դուրս, և ըստ էության կարելի ասել էզոտերիկայով են զբաղված, ինչ-որ անհասկանալի որոշումներ, և հարցը միայն այս գործին չի վերաբերում, տարատեսակ գործերով մենք կարող ենք ականատես լինել ինչ-որ օդից վերցրած և իրավական շատ թույլ հիմնավորումներով, և չեմ վարանի կրկնել էզոտերիկ բնույթի որոշումների, և սա ողբերգություն է, որովհետև դատարանները չեն հասկանում, որ եթե իրենք երկրում արդարություն չեն հաստատելու և արդարադատություն չեն իրականացնելու, քաղաքացիները վաղ թե ուշ իրենք են ստիպված լինելու դա անել, իսկ դա շատ վտանգավոր է, դա ժողովրդավարական պետության համար խիստ վտանգավոր է, երբ մարդը հույսը կտրելով, կոնկրետ այս գործը ինչ է նշանակում, դա նշանակում է, որ Հայաստանում կարելի է տապալել սահմանադրական կարգ, և հետո կարծես թե ոչինչ չի եղել, պատտվել։ Դա է նշանակում, որ Հայաստանի Հանրապետությունում սահմանադրական կարգի տապալումը քրեորեն պատժելի արարք չէ, փաստորեն ըստ Հայաստանի Հանրապետության սահմանադրական դատարանի։ Ես նորից եմ ասում, մենք պետք է հարցեր ուղենք այդ բարձր ածյանին, և կարծում եմ նրանք պետք է հանրությանը բացատրեն, թե ոնց է այդպես ստացվում, որ իրենց գրչի մեկ հարվածով Հայաստանի Հանրապետությունում արդարություն և արդարություն հաստատելու և արդարադատության
հաղթանակի համար անկյունաքարային նշանակություն ունեցող գործերից մեկը ուղղակի հոդս է ցնդում եւ ես կարծում եմ նրանք պետք է բացատրեն թե ոնց է պատահում որ այդ Ատյանը այդպես էլ իր հիմնական առաքելությունը չիրագործեց Եվ սամարական դատան հիմնական առաքելությունն է ժողովրդավարության պահպանությունը։ Ես կարծում եմ, որ սամարական դատան պետք է պատասխանի այն հարցին, թե ոնց է պատահում, որ հերթական անգամ սամարական դատարանը ծախողում է իր հիմնական առաքելությունը, այն է Հայաստանի Հանրապետությունում ժողովրդավարության պաշտպանությունը։ Մենք տարբեր տարիների ընթացքում իհարկե տեսել ենք, որ իհարկե այս կամ այն անշարժ, այսպես ասած, գործերի շրջանակներում, որոնք չեն ունեցել քաղաքական զգայունություն, օրինակ, սամանջական դատան, այո, տվել է գեղեցիկ մեկնաբանություններ, հետաքրքիր, որոնք հնարավոր է եղել հետագայում կիրառել այս կամ այն գործում կամ օրենսդրություն փոփոխելու ժամանակ, բայց այն հիմնական բոլոր առիթներով եւ սամանջական դատանը պարտավոր է եղել պաշտպանել ժողովրդավարությանը, պաշտպանել ժողովրդին, սամանջական դատարանը ծախողել է իր այդ առաքելությունը։ Մենք դա տեսել ենք Հայաստանի Հանրապետությունում կեղծված ընտրությունների արդյունքներով դատական վեճերի ժամանակ, եւ մենք դա տեսանք մի քանի օր առաջ։ Այս հարցը մենք պետք է տանք սամանջական դատարանին, գուցե մեզ պետք չէ սամանջական դատարան, եթե այն շարունակելու է ծախողել իր հիմնական առաքելությունը, այն է ժողովրդավարության պաշտպանությունը։ Սամանջական դատարանի դատավորներ երբ ընտրվեցին այստեղ խորհրդարանում, վարչապետ Նիկոլ Փաշինյանը այնուհետև կարծիք հայտնեց, որ սամանջական դատարանի ճգնաժամը կարելի է ըստ էության հանգուցալուծված համարել։ Հիմա փաստորեն այդ ճգնաժամը այդպես էր չէր հանգուցալուծվել, ինչու է վարչապետը նման հայտարարություն անում։ Այն ժամանակ էլ մենք խոսում էինք եւ ես ինքս խոսել եմ այն մասին, որ սամանրական դատանի ճգնաժամը համարում եմ լուծված միայն կիսով չափ եւ մեկնաբանել եմ դա հետեւյալ ձևով։ Այն ժամանակ էլ մենք ասել ենք, որ սամանրական դատանի ճգնաժամը չի կարելի կապել կոնկրետ գործի հետ։ Եվ առհասարակ որևէ դատարանի հարց չի կարելի կապել կոնկրետ գործի հետ։ Ինչ էինք մենք ասում եւ ինչ խնդիր էին մեր առաջ դնում վիրաբանական հանրույթի կամ քաղաքական տարբեր ուժերի ներկայացուցիչները, որոնք պնդում էին, որ սամանրական դատարանում առկա է ճգնաժամ, երկու կոմպոնենտ էին նշում, ասում էին, կա սամանրական կազմի լեգիտիմության ճգնաժամ, լեգիտիմության հարց, եւ երկրորդ կոմպոնենտը ժողովրդավարական լեգիտիմության հարցներ, եւ ոնց էր դա բացատրվում, սամանրական կազմի խնդիր ունենք, քանի որ գործող սահմանադրությունը չի համապատասխանում այդ կազմը, քանի որ գործող սահմանադրությունը ասում է, որ դատավորները պաշտոնավարում են 12 տարի ժամկետով, ընտրվում են ազգային ժողովի կողմից եւ առաջադրվում են 3 մարմինների կողմից, նախագահի ինստիտուտի կողմից, դատավորների ընդհանուր ժողովի կողմից եւ կառավարության կողմից, սամանրական դատանի նախագահն էլ ոչ թե պաշտոնավարում է ցմահ, ինչպես որ այն ժամանակ էր, այլ պաշտոնավարում է 6 տարի ժամկետով եւ ընտրվում է ոչ թե ազգային ժողովի կողմից, այլ ընտրվում է հենց սամանրական դատարանի դատավորների կողմից։ Դա էր սամանրական կազմի լեգիտիմության խնդիրը, որը մենք լուծեցինք փոխելով սահմանադրության 213-րդ հոդվածը, այսինքն այն դատավորները, որոնք պաշտոնավարել էին ավելի քան 12 տարի, նրանց լիազորությունները դադարեցվեցին, այն դատավորները, իսկ մյուս դատավորների պաշտոնավարման ժամկետը, այսպես ասած, ծմահից կամ միջև իրենց թոշակի տարիքը լրանալը այդքանից մենք կրճատեցինք, դարձեցինք 12 տարի, սամանրական դատարանի նախագահը, որը չէր ընտրվել դատավորների կողմից, այլ ընտրվել էր աջպարարության միջոցով ազգային ժողովի կողմից, նախագահի լիազորությունը նույնպես դադարեցվեցին, այսինքն սամանրական կազմի լեգիտիմության մասով խնդիրը լուծվեց, ճգնաժամը կարելի էր համարել լուծված, երկրորդ կոմպոնենտի մասով ժողովրդավարական լեգիտիմությունը բացատրվում էր նրանով, որ այդ դատավորները ընտրված չեն, դատավորները, անդամները ավելի ճիշտ, ընտրված չեն եղել լեգիտիմ իշխանությունների կողմից, այն ժամանակ ոնց էր
նախագահներ կամ մի մասին նախագահներ նշանակում, մյուս մասին ազգային ժողովներ ընտրում, և հիմնավորումը ժողովրդավարական լեգիտիմության այն էր, որ նրանք լեգիտիմ իշխանությունների կողմից չեն նշանակվել կամ ընտրվել, և ըստ այդը մենք չենք կարող խոսել այն մասին, որ իրենց ժողովրդի լեգիտիմ ժողովրդի կողմից տրված լեգիտիմությունը փոխանցվել առաջնային մանդատ ունեցող մարմիններից այն ժամանակվա երկու մարմին կարստեցան, նախագահ ինստիտուտը և ազգային ժողովը, այդ լեգիտիմությունը նրանց չի փոխանցվել, և հետևաբար այս հարցը պետք է լուծել, և այդ հարցը իմ կարծիքով լուծվել էր մասամբ, քանի որ մենք մի մասին ընտրել էինք ինքներս և ըստ էության մեր լեգիտիմությունը փոխանցել էինք նրանց, իսկ նրանք մյուսները, ովքեր որ նախկինից էին եկել, ըստ էության այդ լեգիտիմության փոխանցումը նրանց տեղի չունեցավ, և ըստ այդ դա էր պատճառը, որ ես ասում եմ սահմանադրական դատանի ճգնաժամը լուծվել է մասամբ, բայց այս հարցով բոլոր 8-ն էլ միաձայն էին, չէ՞, 300.1-ի մասով սահմանադրական դատարանի խոսնակը հայտարել է, որ քվեարկության արդյունքները գաղտնի են, և ըստ էության մենք չգիտենք, թե սահմանադրական դատարանի դատավորները, գործող դատավորները, ինչպես են քվեարկել, այսինքն ինչ-որ մի ստատուսի մակարդակով այո նման շշուկներ պտտվել են, բայց դրանց իսկությանը հավատալու կամ չհավատալու հիմք մենք չունենք, որովհետև նորից եմ կրկնում, ըստ սահմանադրական դատարանի խոսնակի քվեարկության արդյունքները գաղտնի են, և մեզ համար միայն որոշումն է տեսանելի, և միայն մեկ դատավորի մասով, որը հատուկ կարծիք է ներկայացրել, մենք գիտենք, որ ըստ էության նա եղել է կողմ, բայց այլ պատճառաբանությամբ, քան հիմնական պատճառաբանական մասն է այդ որոշման, այսինքն մյուս 7-ի մասով մենք միայն կարող ենք անել ենթադրություններ։ Դեռևս 2018-ին պաշտոնավարման 100-օրվա ամփոփելիս վարչապետ Փաշինյանը նշեց, որ մարտի 1-ի գործը ըստ էությամբ ամբողջովին բացահայտված է։ Հիմա այսօր պատգամավոր Բաբաջանյանը նշում է, որ եթե բացահայտված է և մենք այսօր նման իրավիճակի հետ գործ ունենք, ապա պետք է հրաժարական ներկայացնի արդարադատության նախարարը, գլխավոր դատախազը, ԱԱՀԾ պետը, ինչու ոչ ՀԿՑ պետը, և նշում է, որ իրավաբանությամբ զբաղվող համակարգերը և դատական համակարգը կարծես սինխրոն, այսպես ասած, սպասերով են խաղում այդ հրաժարականների մասով, դուք ինչ կասեք։ Ես պետք է ասեմ, որ հրաժարականներ պահանջելիս պետք է փոքր ուշադր լինել և հասկանալ կոնկրետ որ Պաշտոնյան ինչի համար է պատասխանատու, ինչի համար է պատասխանատու եղել, նոր միայն այդպես հրաժարականների պահանջի հրավառությամբ հանդես գալ, որովհետև իհարկե կարող ենք բոլորի հրաժարականը, այդ թվում և ազգային ժողովի կառավարության բոլորին անգամից, քանի որ այսպես է ստացվել հրաժարականը պահանջել, բայց դա խնդիրը չի լուծում։ Ինչ վերաբերում է նրան, որ մարտի 1-ի գործը ստեղծ բացահայտված է, ապա վարչապետը նաև մեկնաբանել է, թե ինչ նկատի ունի մարտի 1-ի գործը բացահայտված է ասելով, այսինքն ըստ էության դերակատարները մարտի 1-ի պարզ են, և ես կարծում եմ, որ յուրաքանչյուր քաղաքացիներ, եթե փողոցում մոտենանք և հարցնենք, բոլորի համար ամեն ինչ պարզ է, և միայն իրավական անհասկանալի ձևակերպումները այստեղ միայն սանկցիայի հարց են լուծում, բայց մարդիկ գիտեն, ինչ է եղել, ինչպես է եղել, ովքեր են եղել հիմնական դերակատարները։ Հետևաբար ես կարող եմ իհարկե կրկնել, որ մարտի 1-ի գործը բացահայտված է, այնտեղ իհարկե կան շատ հրեշավոր մանրամասներ, որոնք պետք է հանրայնացվեին հենց դատական գործի ընթացքում, դատաքննության ընթացքում, և ինչ-որ այսպես ասած երջանիկ պատահականությամբ, երբ այսքան ձգձգվող նախապատրաստական փուլը, երբ վերջապես արդեն դատավորի որոշում կայացրեց դատաքննության փուլ անցնելու, այդպես շատ երջանիկ պատահականությամբ ունեցանք այն որոշումը, որը որ ունեցանք, և այդ հրեշավոր մանրամասները այդպես էլ հանրությանը հասանելի չդարձան, բայց ես կարծում եմ, որ արդարությունը կարող է հիվանդանալ, բայց մեռնել չի կարող, և եթե ոչ մոտ, ապա առնվազն տեսանելի ապագայում մենք կարողանալու ենք այդ առումով արդարության հաղթանակը տոնել, և հանրությունը այն բոլոր մանրամասները, որին չի տիրապետում, անպայմանորեն տեղեկանալու է։